Արթուրյանցի հոկտեմբերի 6-ին ազանգել, երեկոյան ժամը 4:30-ից ասեց, որ տեղափոխում են ինչ-որ գործողության։ Տեղ բան հարցրեցի, չասեցել, հետո եմ ես սահմանդրամասը իմացել։ Հոկտեմբերի 7-ին, հետո որ տեղեկացնում են տղաները, որ են գնացել, ինչ են արել, կամավորականներից եմ հարցրել, զինվորներից։ Հոկտեմբերի 7-ին առավոտյան պետք է այդ հորադիս գյուղի մոտակայքով միջև Արաքս կետը ճեղքեին երկու գումարտակ պետք է մասնակցել։ Արթուրը առաջի գումարտակի մեջ էր, չասած մոտ 4 կիլոմետր Արաքս կետին հորադիս գյուղը անցնում են ու արկի պայթունից է Արթուրը զոհվել, ծանր վիրավորվել է, հետո զոհվել է։ Հետո տղաները ասում են, էլի, որ ոչ մեկ չի իմացել, ուր են գնում, ինչ են անում, ինչ գործողություն պետք է անեն։ Իրանց ասել են, թե գնում են պոստ պահելու։ Երբ ես պրոստը իմ հասկանալով նման կարևոր օպերացիաների, նման կարևոր գործողություններին պետք է մասնակցել ինչ-որ հատուկ ջոկատայիններ, տեղանքին ծանոթ մարդիկ, երբ ես հրամանատարների հետ խոսացել եմ, հրամանատարները չեն իմացել անգամ ուր են գնում ու ինչ պետք է անեն։ Հետո պատմում են, որ երկրորդ գումարտակը պետք է իրանց օգնության գա, չի եկել, հետո սկսել են արդեն այդ անօթաչու թրչող սարքերի ռմբակոծությունից, շատ տղաներ ընդեղ, շատ մի քանի հոգի զոհվել են մեր տանկերի իսկ կրակած բանից, որ չեն իմացել էլի, որտեղ այդ տղեկն են սկսել են կրակել։ Իսկ Արթուրը ո՞նց որոշեց մեկնել։ Արթուրը ո՞նց եղավ։ Ոբսը Ռուսաստան էր ինգրագործել, ընդեր գնում էր, գալիս էր, սեպտեմբերի 12-ին էր վերադարձել, սեպտեմբերի 6-ին նորից պիտի գնար։ Սեպտեմբերի 27-ին երբ լսեց, պատերազմը սկսեց, առավոտ շուտ ոչ մեկից ոչ մի բան չասեց, գնացել է կամավորագրվել է, գնաց խանութից իր այդ համազգեստա վայնի ֆորմա բան սաղարավ, եկավ, ինչ ես անում Արթուր, ասում պիտի գնամ, ես պիտի գնամ 18 տարեկան տղեկի կողքին, կայնեմ, ասում մենք մեր հայրենիքը պետք է պաշտպանենք, ուրիշ ոչ մեկ չի անելու մեր տեղը։ Ինչքան մայրս համոզեց, ինչքան կինը համոզեց, երեխեքին այդ օր ինքը տարա մանկապարտեզ, դպրոց ու գնաց։ Քանի տարեկան էր Արթուրը? 40 տարեկան։ 80 թվեր։ Երկու երեխան անչափահաս, 4 եւ 9 տարեկան։ Իսկ ո՞նց իմացաք զոհվելու մասին։ Հետո երբ ինքը ամեն օր միս ցանգում էր մեզի, առավոտ երեկոյան հոկտեմբերի 7-ին չզանգեց, ես զանգեցի մեր ընկերներին, Ղարաբաղից հետ արկրվեք, ո՞նց է, ինչ է, բայց տղիկը գիտե, ինչ էին ասում, էլի։ Հոկտեմբերի 9-ին նոր համար եմ ճարում, իր այդ մարտական գործողությունների մասնակցած, զանգում եմ, ասում ասենց, սենց, արկի պատյունից զոհվել է։ Ճիշտն ասած, որոնողականն էլ ճիշտ չէր պատշաճ կազմակերված, երբ ես դեկտեմբերի 15-ին դե միջև այդ մանեի գալի մեր դիահերձարաններում, Գորիս մեծամոր բոլոր տեղերը որ դեկար չկար, դեկտեմբերի 15-ին ծնողների, մի շարք ծնողների շնորի, որ այդ ճանապարհը բացվում է, որ պետք է ծնողներն են մասնակցեն որոնողական աշխատանքներին, ես էլ եմ մեկնում Ղարաբաղ, գտնում եմ հրամանատարին, ասում եմ նշի քարտեզի վրա, որտեղ ցողը, ցույց է տալի քարտեզի վրա, գտնում եմ քարտեզագրման տեղը, ասում եմ էսիշ տեղն է եղբայրս, ասում եմ դες չի կարան, էլի դե պատերած չէ, էլի ոնց կարող է անդերնի։ Վերջը զանգում եմ, տալիս եմ հրամանատարին, ասում եմ, որ դες թողի զինվորներին, ասում եմ, հորադիս ֆերմաների առաջը 500 մետր վերև, քանի այդ զինվոր ես թողի, ասում եմ 21 հոգի։ Նոր դեկտեմբերի 15-ին քարտեզի վրա նշում են, որ դե 15-ած զինվոր ունեն, միջև այդ, այսինքն չգիտեին, իսկ թումա դժվար չէր, պատերազմը վերջանալու պես հավաքեին բոլոր հրամանատարներին, հարցում անեն, որտեղ են թողել ձեր զորքին։ Այդտեղից էլ իր հրամանատարին ընդգրկել են որոնողական աշխատանքների մեջ, իրանք գնացել են, որտեղ որ թողել են
Ընդեղից դուրս են վերել։ Դուրս են վերել, դե ինքան հաստատվել է փետրվարի 12-ին հողարկավորել են Կապոյանի պանթեոնը։